Բարև ձեզ, ոնց եք։ Վիոտրիա, տեսրա, բենդը, մեկ վարկյան։ Լավ ենք, ոնց եք։ Մենք լավ ենք, բայց ես հիմա զրույց չեմ անում, եթե կարելի է, ես հեսա լայվ եմ սկսելու ինչ-որ թեմաներով, հետո տենց տեսնենք գլխներիս ինչ է գալիս, որից է գալի, որտեղից է գալիս։ Մի վարկյան։ Всё, այս մեկը այսպես, and գնացինք ստեղից էլ ուղարկենք, մի վարկյան, մեկ վարկյան, Վայ, մերսի Զարուհի ջան, բարևներ ձեզ, բարևներ բոլորի, ջերմագույն ողջույններ, ես այսպես weekend-ին չկայի, մի քիչ այսպես քչացնելու եմ լայվերը, որովհետև ես գործողություններ եմ սպասում, չգիտեմ երբ կգա որտեղից նշու այս ինֆորմացիոնը, բայց այս ամեն ինչ, ոնց ասեմ, դադարում է լինել Ողբերգական կամ զավեշտալի կամ չգիտեմ ինչ, հիմա ուղղակի մենք, այսօր որ ես տեսա գմբեթազերծված Սուրբ Ղազանչեցոցը, երևի դա ավելի մեծ այսպես հղեց ինձ լայվ անելու, բարի երեկո ձեզ, ես չգիտեմ արդեն, հա, ես այսպես որ նայում եմ շատ ուշադրությամբ հետևում եմ հայկական ԶԼՄ-ների լրահոսին, ուզում եմ դրանց հետևում եղած տրամաբանությունը գտնել, ինչ որ մանկամտություն կա այդ լուսաբանման գործում, չորրորդ իշխանությունը նյեդա իշխանություն է դարձել, այսօր էլ մամուլի օրն է, շատ բարկացած այսպես, որովհետև ես տեսնում եմ ինչպես են իրենք, ուրեմն փողոցներում, գնում են շուկաներում, հարցումներ են անում իբր թե, ամեն ինչ անձնավորված է, ասում են բանը Այս անունները որ կա Գագիկ Ծառուկյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, ում եք ուզում, այն որ սենց դուք կարաք երևույթային հարցեր տակ։ Մարդկանց մոտեցեք ասեք, քանի գերի ունի Հայաստանի Հանրապետությունը հիմա ադրբեջանական տիրապետության տակ։ Ով է զբաղվում գերիներով, ով պետք է զբաղվի գերիներով, ով պետք է իրենց հետ բերի։ Տեղյակ եք Սյունիքի անվտանգային խնդիրների վերաբերյալ։ Տեղյակ եք, ինչպես են բնակվում Գեղարքունիքի, Սյունիքի այս կամ այն գյուղի բնակիչները, որոնք առավոտյան արթնացել են եւ տեսել են, որ իրենց գյուղի ուղակի, ոնց ասեմ, 50 մետր են կողմ, սարքավորումներ են բերել շինարարական ադրբեջանական կողմ ու դիրքեր են կառուցում։ Որտեւ ես տեսնում եմ, որ դուք ԶԼՄ-ներով կարողանում եք օրինակ մարդկանց մոտենալ Երևանում ու հարցնեք. ձեր սպառողական զամբյուղում ձուն շքամ է թանկացել։ Կարաքը շքամ է թանկացել, ձեթը, ալուրը, դուք անջատված եք, նախընտրական պայքար, այդ անասունությունը, որ սկսել է ուշեմ, այդ ասելով դուք նկատի ունեք, այս ինչ յան, ընդեմ են ինչ յան, ինչ, ռինգի կռիվա, ինչ է սա։ Ույշը սովետի թվից մնացած կնանիք, այդ ու Նիկոլ էլնի, խիելնի Նիկոլ, ես կո անասուն տիրոշ մայրիկը։ Այդ միկրոֆոնը խիչեք դրանց գլխին ջարդում, դուք պատերազմի մեջ գտնվող երկրի ԶԼՄ-ներ չեք, այդ ոնց եք հարցերը ձևավորում։ Այսինքն դուք 20 տարի Նիկոլ կոչված անասունին, դուք լրագրողական ցեխով, սարքել եք ընդդիմադիր չգիտեմ ինչ, ու 100%, եթե ռադիոտան դեպքերի ժամանակ իրան կոխեին ծակը, դուք սաղը տասելու եք ինքը քաղ բանտարկյալը նահատակա գնանք փրկենք ինքը ժողովրդավարության գրողոսավ ջանդամն է, հա? Բայց այդ աննասուն դեբիլ հայվանն ու իրա կինը, իրանց ամբողջ հժիով իրականում թուրքական ժամանակով, 20 տարի շարունակ, սաղին շանտաժի ենթարկելով, Սաղաթ Միքայել Մինասյանի վրա եք մատ դնում, սաղին շանտաժի ենթարկելով, սաղից փող ուտելով, են Նիվան Վառածին է հարցրեք մեկ-մեկ, ստեր են գրել, դուք այդ ստերը տարածել եք, դուք այդ ստերի հիման վրա, ստեղծել եք հանրային կարծիք։ Սաշիկի 50%, Արագաչափեր չգիտեմ ինչ, Արցախյան բանը ազատամարտ չի, ապրիլյան չի, բանակը բանակ չի, ոչի բան չի։ Մենակ դուք եք։ Սարի սմբուլ, հա?
Բաղի բլբուլ, դուք եք սաղդ։ Այդ անձնավորված դեբիլ մոտեցումը, որտես ոչ ոք չի բռնացել, են որտես ներկայացնում եք Հայաստանը որպես բռնապետություն։ Ու դմդմփուի ժամանակ 100%-ով կանգնել եք եթիմ անասունի կողքը։ Հաշը ձեզնից նրանք ովքեր իմացել են, որ ինքը եթիմ անասուն է, ես 90-ականներին մի քիչ եմ հասնայել դա զզվանք անասունին, այդ բանին, այդ կույտին։ Հա? Ոսից սկսեմ զզվանք անասունը, Զապադլոյա, Երևանի չափանիշներով, Զապադլոյա ու այնա ինչ որ սյունեցիք ողջունել են։ Այդ դրանից է, սաղ կյանք դրանից է եղել։ Ու դուք իր այդ աշխատած մարդիկ չգիտեք։ Ու այդ եթիմ անասունը, այդ եթիմ հայվանը Facebook-ով յանամ ընտրությունները հայտարարում, օրենքը խախտելով յանամ ընտրական օրենսգիրքը անցկացնում, նույն կերպ օրենք խախտելով մնում է ԺՊ, նույն կերպ օրենք խախտելով այսօր քվեարկություն, դեք եթիմ անասունին, դուք չեք մտածում, ձեր խմբագրատաներով պետք է հավաքվեք, բրջվեք իրար գլուխ, ու ասեք ոնց ելնենք, որ ոչ թե օխլոսի զլմ լինենք, այլ դեմոսի, որտեղ դուք պետականության կառուցման գործում հսկայական պարտավորվածություն ու պատասխանատվություն ունեք։ Ու մեկը չասիխի այս աղջիկը սենց խոսում, ես սենց խոսում եմ, դուք սենց չեք խոսում։ Ու մենք ունենում ենք պատերազմ ու զոհեր։ Ու եմ որ չեմ ուզում խառնվեմ, ասում եմ օքեյ։ Նայեմ գեոպոլիտիկան ոնց է գնում, այդին բանն է արդեն կուրորտնի զոնա է դարձել, գեոկաղաքական վերլուծականներ նայելը։ Իրաքում, այսպես սիլի սապրեցիվլենիա, հա, այդ բանի ընդեմ ամերիկյան օկուպացիայի, օրը մեջ մի հատ ամերիկյան բազա են խփում, Աֆղանստանում օրը մեջ մի հատ նոր տերորիստական կազմակերպություն է ստեղծվում, տաջիկներ, կիրգիզներ իրար են հակել, Հայաստանի որ հարցրեմ քանի զոհուն է վեճները չի, քանի հոգի է տեղահանվել, չգիտեմ, հանգիստ է, կոմֆորտի զոնա է դարձել իմ համար դա, Հայաստանին ասում եմ միացես չանդրադառնու, տեվեզ է տիրոջ մայրիկը ինչ ընտրություններ արա, ու ջանդամ դաշը որ գնում եք ընտրությունների, բայց սոցիապրոսները մասնագիտական, դուք ունեք այդ հոգեբանությամբ հասարակություն, որի կարելի է տանել ընտրություններին։ Նայում ման եմ գալի մի հատ զլմը, որը ինչ-որ լագիչեսկի ինչ-որ նապրավլենիա է տալիս։ Ու չկա։ Ինչ է կարծում ես ինչ անին, ես սրան սիրում, այ նրան էլ ատում, սրան որ ջուջուլակերությամբ զբաղվում, նրան էլ ասում ես կեզ մերժում եմ։ Էտա, դուք եք այդ սարքել։ Այդ դուք որ ասում եք Սերժը, չգիտեմ ինչ, դուք եք սարքել, ամեն մեկը ձեր տեղում։ Ու դուք այսօր շարունակում եք նույն ձևով։ Առավոտից իրիկուն 100%-անոց ռեյտինգ ապահովող բարոյաքեբանական կողմը չեմ նայ, որտեվ Հայաստանի բարոյաքեբանական կողմը, որտեվ բարոյաքեբանական կողմով մտահոգ ազգը չի գնա ընտրությունների։ Okay, բարոյաքեբանական մտածելակերպ ունեցող ընդդիմությունը չի պարակտվի ու չի սարքի, ընդդիմադիր մի հատ չգիտեմ ինչ, գրողոսև ջանդա որ գնում է ընդդիմադիր չէ, sorry, նախընտրական չգիտեմ ինչ։ Ես չեմ ընկալում դա։ Ես տայում եմ զորքերի կուտակումներ, ես տայում թշնամու հայտարարությունները, հորս արև թե այդ ամենից ընտրության հոտ է գալիս։ Հիմա այդ ամենը թողենք մի կողմ։ Դուք որպես մեդիա միջոցներ, բարոյաթիկական ինչ նորմերով եք առաջնորդվում, երբ որ ամենառեյտինգայինը, ասում դե չանեմ, ես Իրան եմ կարդում, խելո գլուխս կախել եմ, Իրան-Իսրայել եմ կարդում։ Որտեղ այնտեղ եթե դրանք բարիշ են, որ սանկցիաները իբր թե մեղմացնելու ԱՄՆ սաղը տենց այդ հոդվածն է շաբաթ կիրակի տարածում, օքեյ, ձեն չեմ հանում, դուք այտենց ապրում եք ձեր պրազնիկ աշխարհում։ Okay, ապրեք ձեր պրազնիկ աշխարհում։ Ես հիմա նայում եմ, ասում եմ առավոտից սրանք ամենառեյտինգային սարքել են եթիմ անասունի խոսքերը։ Հասկանում եք։ Կապիտուլյացիա ստորագրած, երկիրը վաճառած ու Սյունիքը վաճառող, weekend-ի ընթացքում ադրբեջանցիների պասով մեզ հասած այն միջոցառումների հեղինակն է այդ անասունը, ըստ որի սեպտեմբերի, sorry, հունիսին Ստեփանակերտը լինելու է Ադրբեջանի կազմում։ Ու ասում են հարցրեք ձեր Կոկոլ Փաշինյանին։ Կոկոլ Փաշինյանին հարցնող չկա։ Ոչ ընդդիմությունն է փողոց փակում, ոչ լրագրողներն են հարց տալիս։ Իրանք իրանց եթիմ անասուն թուրքի գործական լամուկներով բռնացել են, իշխանազավթել են ազգային ժողովը, ու ինքն դե խոսում է նախքին քլնգելով, ինքն իր գլուխն է գովում։ Եթիմ անասունի վաստակը, պլասկաստոպ դուրրա կրիցին շիզիկ անտերը իրա գլուխն է գովում։ Ու եթիմության հետևից հաչում է։ Ու ամեն մի հաչոց դրված է ԶԼՄ-ների թոփ ռեյտինգային այսպես։ Դրած է։ Այն իրաքցին, որը կոշիկը հանե խփել էր Բուշի գլխին, լրագրող էր, հարգելի հայ լրագրողներ։ Կոշիկը հանե խփել էր Բուշի գլխին։
բոբիկ եք, դուք ուղեղիցել եք բոբիկ, դուք անասուն եք, եթիմ եք, որբ եք, ինչ եք դուք։ Նույն պահին ես կարդում եմ, կարծեմ Զաքարյան Սիրյանուշը, հրաշալի փաստաբանուհի, ու Արտակ Զեյնալյանը միասին միեդում հայ գերիների շայերի ներկայացուցիչներ են։ Սոսկալի ցուցակ եմ ես կարդացել, ես սենց սոսկալի բան, դոյս ես կարդացել եմ դա, ու ես տորմուզ վիճակում, Հայաստանի լուրերը բացել եմ, այդ կարդացել եմ, տորմուզ վիճակում նստել եմ ու չեմ կարում Հայաստանից ուրիշ բան կարդամ։ Չեմ կարում ուրիշ բան կարդամ։ Ես չեմ կարում ազգային ժողով նայեմ, ես չեմ կարում ազգային ժողով լսել, ես չեմ կարում լսել, թե որ ճամբար կգնա Թագուհի Թովմասյանը, որի երեխու, տոլի իրա երեխու, կնքահայրն է Սասուն Միքայելյանը, որը ԿՊ-ի նիստի ժամանակ տոլի կոշիկով, տոլի շշով, տոլի չգիտեմ իրան հայտնի, չգիտեմ եզություններով, տոլի խփելա Սուրեն Պապիկյանի գլխին, տոլի Սուրեն Պապիկյանը ուխոդար է, տոլի անտեր ձակա, ես աննասունը, ես աննասնաֆերման։ Այս անասնաֆերմանը ռեյտինգային, ու մեկ էլ աննասուն եթիմ կապիտուլյանտ է, որովհետև ընդդիմադիր ուժերի մեջ մարդիկ կա, որ ասում է իր անտի ռեյտինգի հաշվին ես ռեյտինգ եմ ունենալու, չէ, թաղեմ սաղ այդ գլուխը իսկականից։ Դուք աննամուս եք լրիվ։ Դուք այս լուրը կարդալուց հետո, դուք ցուցակ կարդալուց հետո, որ Ադրբեջանում գերության մեջ գտնված մեր հայրենակիցներին խոշտանգել են այնպես, որ մահացել են, ու իրանցից 4-ը կին են, ու Աստված երկար կյանք տա Մարալին լիբանանահայուհի, մենք մենակ Մարալին գիտենք դեմքով, որովհետև ինքը ուրիշ երկրի քաղաքացի է, հասկանում եք, ոչ մի զլմը, ես ամբողջ օրը նստել սպասել եմ, որ գոնե 4 կանանց նկարներ դնեն, այո նկարներ, բոլոր 19-ի, որոնք մահացել են, բայց հատկապես կանանց նկարները, որոնք քաղաքացիներ են։ Ինչի չեք դնում այդ նկարները։ Ինչի չեք խոսում իրենց կյանքից, իրենց կենսագրությունից, իրանք պատմություն չունեն։ Որն է առաջնահերթ, եթե դուք զլում եք, դուք խմբագիր եք, դուք նայում եք, մի շիզոֆրենիկ աննասուն գնացել է կեղծ վակցինացվել է, իրա ու բունկեր շլուխ են աննասուն հայվան կնիկը, անենց պատվաստվես սատկես այսենց, սատկես, երանի քեզ AstraZeneca-ով սրսկացելներ ու դու սատկեիր, ոնց որ ձեր երեսից մահացել են այս մարդիկ։ Են որ դու Մոսկվայում գնում զղտկվում էիր, ու ադրբեջանական դեսպանատան մասն Անասունների հետ հանդիպման էր, որ վաճառեց երկիրը, ու անցյալ շաբաթ աբազներ են դեղ Ադրբեջանի ածի հետ հանդիպում, որ ծախի երկիրը, ու եթիմի Թուրքեն Թուրքիա թռել, ու թուրքերի հետ համաձայնագիր կնքել շաբաթ կիրակի, որ մեզ ծախի, այդ սաղ թողել եք, տոյցը տեղ պայճառը հետևանքային ոչ մի բան չկա, դնում եք տեր և տիկին դավաճան թուլի անասունները, ովերի գյուլնվածլն են պատի տակ։ Գնացել են վակցինացվելու, հետո գնացել է շիզիկ անասուն ազգային ժողով ու էշեշ դուս ատվե։ Ու ոչ մեկի հետաքրքիր չէ այդ մարդկանց անունները։ Ոչ մեկի։ Ու ողջ մնացածներին էլ են մոռացել է։ Ու այնտեղ միայնակ միածնողը զոհված զինվորի հայրը կառավարականի աստիճան մի հոգով նստած է։ Չկա փրկության կոմիտե։ Մի հոգի նստել է աստիճաներին կառավարականի դիմաց, ասում է, իմ տղեն կամա որ գնացել է, կռվել է, զոհվել է, իմ տղու զոհվելուց հետո իմ հարս երեխա է ունեցել։ Մենք ուզում ենք իմ զոհված տղայի ազգանունը տանք մեր նորածին թորանը, որպեսզի ճանաչվի, որ նա է իր հայրը։ Ու քանի որ չի եղել ԶԱԳՍ-ի ինչ-որ ամուսնություն, ինչ-որ դատարաններով այս մարդուն քաշ են տալիս։ Հասկանում եք։ Ես ընդդիմությանն էլ եմ ուզում հարցնեմ, դուք հասկանում եք այդ բարոյա հոգեբանական ընդհանուր ատմոսֆերան, որի մեջ դուք այս ամեն ինչից ուզում եք ձեր կարծիքով ստեղծեք, ինչ որ լոգիչնի, նախընտրական մթնոլորտ։ Դուք հասկանում եք, որ դուք նույնքան ապականվում եք, որքան ընտրությունների ձվերից կախված անասունը, որը դրանում տեսնում է միակ ճանապարհը, որ ինքը կարող է գոյատևի, անպայման չի իշխանության մեջ գոյատևի։
Որովհետև այն տեմպերով որ Թուրքիան մեզ կուլ տալիս, իշխանական աթոռի տեղ չի մնալու, որովհետև հայկական հող չի մնալու, բայց ինքը իր ապահով ելքն է, այդպիսով իր համար ապահովում։ Իր ու իր անասուն լամուկի, որի անունը այսօր ազգային ժողովում տալիս է, իբր ասում է ամենաթեժ կետում առաջնագծի, ինքը կռվում էր, այնտեղ ամենաշատ զոհերն է եղել։ Ես ուզում եմ դու էլ կնի կտել, այդ լակոտը, սաղդ զոհվեիք բունկերում, սաղդ գյուլեին, ռազմական բունկերում, ռազմական ժամանակի օրենքներից բխելով, որովհետև եթե որևէ մեկը խոսում է, եթե որևէ մեկը ուզում է խոսը սահմանադրականությունից ու իրավունքից, ու ընդդիմադիր է, պարոնեք ընդդիմադիրներ, սահմանադրականությունը չի սկսում։ Ձեր կողմից 5 անգամ, 5 ամիս պրագուլկաներ ավարտել կատարելուց հետո, քանի որ իրար մեջ չի կարողանում, չգիտեմ ինչեր կիսվեիք։ Օրինականությունը սկսում էր բունկերից, սկսում էր սեպտեմբերի 27-ից բունկերից։ Այնտեղից է սկսում օրինականությունը, ու դուք լռել ու վեր եք ընկել ձեր ձվերի վրա ու մեկը չէր խոսում։ Ողջ պատերազմի ընթացքում 44 օր խաբում էին, ոչ մեկը չէր խոսում։ Ես խոսում էի, ես չեմ ասում սա իմ եսի համար, որովհետև դրանից առաջ էի խոսում։ Պատերազմից մի օր առաջ ես ձեզ աղաչում պահատում էի, որ դուք գնայք մտնեք կառավարական անասունին հանեք գցեք։ Հիմա նույն բանը խնդրում եմ։ Որտեվ ես անլրջորեն չեմ վերաբերում, երբ որ Ադրբեջանի հեռուստատեսությամբ ցույց են տալիս բռնաբարված Հայաստանի քարտեզ, որտեղ չկա ամբողջ Հայաստանի հարավը, հարավ-արևմուտքը եւ հյուսիս-արևմուտքը, որտեվ այն մնացած կղզյակն է Թուրքն է ուտելու, որտեվ Թուրքին ես կարդում եմ անալիտիկան, մինչև 2023 թիվ ոչ մի ձեր Բայդեն, ոչ մի ձեր արևմուտք այն կողմ չի նետելու, որտեվ Թուրքը մորթել է, սպանել է իր ընդդիմությունը ու չկա այդ ուժը։ Ու ես ձեզ օբյեկտիվ, վերլուծական, այսպես տվյալներ եմ ես տալիս։ Ոչ թե որ գնում փողոցներում եվրոպացիներին հարցնում են, այլ ուղեղային կենտրոնների կողմից մասնագիտորեն ստեղծված տվյալներ, այն ինչ որ չկա նախընտրական Հայաստանում։ Նստել է մի հոգի մարդ, կառավարական դիմաց ցույց անում, մի հոգի։ Ոստիկանները եկել են այդ մարդուն են որ չուզելով։ Համոզում են, չգիտեն ուր տանեն, իրանք չգիտեն ինչը։ Ոստիկանն է չունի առաջնորդ, ոստիկանն է չունի ընդդիմություն, ոստիկանն է չունի իշխանություն։ Ու ես նայում եմ, մենք գնում ենք կատաստրոֆայի։ Ու ես ուզում եմ հասկանամ, ես եմ սենց մտածում մենակ։ Ինչի է ԶԼՄ-ն ինձ դնում առաջին էջ, էրատու, հողատու ու իրանց անասուն լակոտի անուններ ու աշոցիկ։ Ինչի։ Ինչի դուք չեք ասում Էլենա, Էլլա, Անահիտ, Նունե, Էն, Նինա։ Սրանք այդքին զոհերն են։ Իրենց ադրբեջանցիները խոշտանգել են մինչ իմա։ Հայկական ԶԼՄ-ներ, հայոց ընդդիմություն, այս 4 կանանց խոշտանգել են մինչ իմա։ Ինչի այսօր սկի օր չի։ Ինչի ես չգիտեմ իրանց դեմքերը։ Ինչի ես չգիտեմ իրանք մայր էին, կին էին, քույր էին։ Ինչի ես չգիտեմ դա։ Ես գիտեմ բունկեր շլուխեն ու կոկոլը ում հետ են քնում զարթնում, ինչով են հիվանդ, ինչի են չգիտեմ ինչ։ Ես այդ սաղ գիտեմ, ես պետք չէ այդ ինֆորմացիան։ Ես անձնավորված ոչ մի բան չեմ տեսնում։ Իրանք ում հետ ուզում են թոպարկեն։ Ուզում է Էրդողանի հարեմի զարդը լինի բունկեր շլուխենը, բայց Էրդողանի տակ պարկի հանուն հայրենիքի։ Ես գիտեմ, որ ինքը ամեն ինչ անում է ընդդեմ հայրենիքի։ Դա համար իր անձ ինձ հետաքրքիր չի։ Ինքը Հայաստան չի, ինքը հայրենիք չի։ Ես ուզում եմ ձեզնից հասկանամ, հանուն հայրենիքի զոհված այս նահատակների անունները։ Ես ինչի չգիտեմ։ Ինչու առաջին էջին չէ, իրենց ճակատագրով զբաղվող, իրենց հիշատակը պահող փաստաբանուհին, Սիրանուշ Զաքարյան, եթե սխալվում եմ ազգանունը, ներողություն եմ խնդրում։ Ես իր դեմքն եմ տեսնում։ Մաքուր, մասնագետ, լավ աշխատող մարդու դեմք։ Ինչու ինքը չի առաջին էջում հետ պատերազմյան Հայաստանում, որը դեռևս պատերազմի վտանգի մեջ է։ Ինչի եք դուք ինձ դեմ տալիս կազմակերպած ընդդիմադիր դաշտի ինչ որ հարցումներ գիրակի առավոտով։
Կարևոր չէ, հարցում օբյեկտիվ էր, օբյեկտիվ չէր, չգիտեմ։ Ինչ եք դուք ինձ տանում, որ օրվա թեմայի է, թե ձեր այդ հարցումը շատ կարևոր է, իսկ այդ հարցման դեմ հանդես եկողների SSS արգումենտները հիմնավորված են կամ հիմնավորված չեն, եւ դուք այսպես մեզ մինչեւ հունիս 20 այսպես բռնաբարելու եք, հասկանում եք։ Սա պետական մտածելակերպ չի, դուք հասկանում եք, որ դուք չեք կարա դավաճանի օրակարգով առաջնորդվելով ստեղծեք ոչ դավաճանական օրակարգ։ Ու մեզ ասեք մարդը գնացեք ձեր որջը մտեք, արջի պես, գնացեք արջի խորքունը մտեք։ Այս ամեն չի կատարվում։ Մենք հունիսի 20-ին, երբ որ նա կեղծի ընտրությունները, մենք կգնանք նրա դեմ, Տավուշյան դեպքերից առաջ։ Երբ որ նա չգիտեմ ինչ անի, մենք կգնանք իր դեմ։ Արցախի պատերազմի առաջ, մինչև նա այս ինչ բան անի, մենք կգնանք իր դեմ։ Հետո պատերազմի ընթացքում, միած թող սա անի, հետո մենք կգնանք իր դեմ։ Գնում են փակ դռնային հանդիպումների։ Հասկանում են, ակներևա որ դավաճանություն է գնում։ Չէ, թող մի հատ այս վիճակը վերջանա, հետո տեսնենք։ Հետո հունվարի նոյեմբերի 10-ին մամուլից տեղեկանում են ինչ է ստորագրել։ Դե թող հիմա տեսնենք ինչ է լինում, հետո նոր կմիանանք իրան կհեռացնենք։ Երկու առնվազն ցույց նոյեմբերին, հուշկու, առնվազն 3 հուշկու ցույց դեկտեմբերին, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, ցեղասպանության օր անցնում։ Դուք ում ինչ եք ուզում համոզեք։ Նոր ինքը սկսի ստեր տարածել ու օխլասիջը բազար գնացող ավանում շուկայի վառևտրով զբաղվող, ասում եմ սովետի պրիչոսկով սովետի թվից չսաներված ինչ կենթանակել Վարդուշցյան է, դե Նիկոլե ոնց է, Նիկոլե մենե ոչ բանակ գիտի, ոչ իրան գիտի, ոչ պատրաստի մատաղաց օչխրա թուրքի յատաղանի, մատաղաց օչխրա առավոտը իջելա տունից, գնացելա բազար եսի մինչ առնի, եկելա մի հատ ժուրնալիստ, ու ասում է ինչ եք կարծում, այս անուններից վար մեկի կողմն եք։ Ու ինչ-որ մարդիկ, որ 100 տղամարդ չի լեզուս վռում, ասեմ, 2018-ին փողոց փակել այդ եթիմին բերել են իշխանության, ասում եմ, ոչ դրան եմ ուզում, ոչ դրան եմ ուզում, մի հատ թող ուրիշը գա, ով գա ուրիշ, որ Էրդողանի Ալիևիտ, ով է ուրիշ բանակցելու, ինչ է ձեզ համար ապահովելու, այ աննասուններ, այդ բազարում ինչ եք առնելու, դուք եք առնող ելնելու, դե ոնց որ Սումգայիթում ու Բաքվում ու հանձնված Արցախում, որ հայերի տներում թուրքեր են ապրում, այդ թուրքերը գալու են ու թուրքական ապրանք առնում են ձեր հավանի շուկայից, ու դուք աննասուն չեք արա։ Ու դիմության ամբողջ գործը պետք է լինի, այս անասունների կրթությունը հասկանում եք, արագի մեջ, ու ցույցի քշել է փեդով, փողովա փեդովա չգիտեմ ինչով, հանուն այդ օչխրի, հանուն այդ մատաղած օչխրի փրկության։ Ինտվենի չուղվող օչխրա։ Այդ օչխրին այսօր հետաքրքիր չի եղել, գերիներին ինչ եղավ, ովքեր են, ինքը ասում է նախկինն է մեղավոր, ինքը տենց որոշել է, ռուսն է մեղավոր, թուրքն է մեղավոր, բայց իր այդ մկկալը առավոտից իրիկուն տենց բառաչել է ոչխարի ձեները անել է, այն մեղավոր չի։ Ու ես չեմ հասկանում ազգանվեր ընդդիմություն, որը դրա տակ դամ պահող է, ու նախընտրական կարգախոսներ են որոշում, ինչ-որ դաշինքների մեջ եք մտնում, հայ ես ձեզ հարգում եմ, շատ լավն եք, սաղըտ իմ Facebook-ում եք, շատ եմ սիրում, շատ եմ հարգում, բայց հորս արդ թե ձեր նախընտրականից բան եմ հասկանում, հորս արդ թե դուք եք բան հասկանում ձեր նախընտրականից, այս շատ ակներև է։ Դուզ գա շաբաթ կիրակիով, եթիմ հայվան անասունը Ալիևը, հելնի ու հաթաթատա, ռևանշիստները որ գան, իմացեք, որ մենք ձեզ չգիտեմ, ես ենք անելու, են ենք անելու, ով ես դու ինչ անես։ Արցախում մի հատ արայք անասուն օչխր առավոտից իրիկում բառաչում մայում։ Հա? Արցախում ազգային ժողովի ինչ որ տես նախագահ համայել, ասել Ադրբեջանը ուղղահայաց ձևով չի վերահսկելու, կառավարելու Արցախը։ Ոնց կյանք, արդեն հորիզոնական պարկել եք տակը։ Արթուր Թովմասյանը, չէ՞, աննասունի մեկն է, աննասուն, ապուշ, դեբիլ, այսպես խնդրում ես, այսպես ձեն է գալի, Տորիչելյան դատարկություն։ Դե Արայք Հարությունյանը փողերով, այսինքն սիրուն թուրքերին ծախված շուն անասուն է, իր 40 խորհրդականներով, հելնում քուչեք մանագալի, ինչ ես լնելու դու, հա, անասուն, հունիսին ինչ է լնելու, մոտև ինչ ասել է, արել է, Ղազանչեցոցի գմբետները հանել են, Արցախցի ժողովուրդ թողում է, որ Արայք Հարությունյան Արթուր Թովմասյան եզիթու լեքա, առավոտը գնան գործի, իրիկունը գնան տուն զղտկվեն, հաց ուտեն, իրանք հաց են ուտում իրիկունները, հետո գնում շնթռում են,
որ ինչ անասուն, որ ինչ լինի այդտեղ, ինչի մասին եք դուք մտածում, ինչ ա լինելու, ձեզ ինչ է խոստացել, ուզում իմանամ, ձեզ ինչ է խոստացել, Բայդեն ինչ է խոստացել, Արցախը տվեք Արարատ լեռան փեշտամ, չի տալու, եթե տա եք ձերը չի լինելու, դուք մեջ չեք ապրելու, Քուրդիստանը գնաց խփեց հյուսիսից, այս բանը ապրիլի 24, ապրիլի 23 հեռախոսը զանգ, այսը զանգը կախել է Էրդողանը Բայդենի հետ, ու գնաց է քուրդը խփել Ասել է ցեղասպանության ճանաչումը Շաքարով կտրա, ես մի հատ նավսյակի գնամ, մի հատ Երևան մնդեղ երանք։ Երեկել Հուլուսի ակարը գնացի սիրուն մտել է ատեղ։ Ու նայում է որտեղ է պոստեր խփելու։ Ձեր սրտի Ամերիկայի ընտրած ձեր սրտի այդպես Իրաքի իշխանությունն են, բողոքի նոտա է ուղարկում։ Իրանց ագնը նույն բանը, այն որ Արթուր Թովմասյանը ասում է Ադրբեջանը իրանց այդ ուղղահայց դիրքում չի սեքս անելու կներեք, բայց ինձ պետք է խոսամ։ Իրանք հիմա նստել են Արայք Հարությունյան, Արթուր Թովմասյան, հա, Եզի Թուլեքը։ Ու ոնց որ խոսքի բունկեր շլուխենն է իրա, չգիտեմ ինչերի հետ, ասենք Իժոյի հետ, ինչ որ տես կամասուտրայի դիրքեր որոշում, իրանք էլ են այտենց հարմարվում, իրանք էլ ասենք Ադրբեջանի հետ ինչ կամասուտրայի դիրքերով են ելնելու։ Իրաքի կառավարությունը Ամերիկայի պասով մտավ այդ դիրքի մեջ գծեթը նոյեմբեր-դեկտեմբերին։ Երբ որ Հուլուսի ակար Էրդողան Չավուշօղլու հերթով գնացին իբր թե Իրաքի հետ մտնում են լավ հարաբերությունների հետ Ամերիկայի падաչայով ու ասին Էրբիլի քրդերը լավն են ակազվիցը իսկ Կիրկուկի քրդերը լավը չեն ակազվիցը Կիրկուկում ավելի շատ նավթուգազ կա ակազվիցը նման ընդդաղի քրդերը վատն են ու ստացան ձեր ամերիկացի եթիմների միջնորդությամբ Էրբիլի քրդերի համաձայնությունը որ Կիրկուկի քրդերը խփեն որտեվ Կիրկուկի քրդերը Առևտրական չեն, իրանք անկախ Քուրդիստան են ուզում։ Հիմա սիրուն իրաց ջնջխում է։ Հիմա ջնջխելը ամերիկացիների խոսքա տվել որ պրոստը կջնջխի դուս կգա լավով էլ այնտեղ ախպերականով, նատոյականով բան։ Բայց հիմա գնացել է պոստերա դիրքերա կառուցելու։ Եվ որ ամերիկացիները միջնորդավորեցին Սիրիայի քրդերին, որ թուրքերը դե այտենց մտնեն հակաաբեկչական օպերացիաներ անեն։ Ասին կմտնենք, տոչիշնի կխփենք, դուս կգանք, հետո մտան ասին դե մտել ենք, ոնց դուս գանք։ ՆԱՏՕ-ն էլ չունի ստեղ գտնվելու իրավունք, դավայց թողեք մենք այդ պոստերը խփենք։ Ասացին, օքեյ, այդ դեպքում մենակ 30 կիլոմետր խորությամբ։ 30-ը դարավ 45, դարավ 50, եկավ հասավ Իրաքի հետ սահման։ Հիմա էլ ընդից են մտել։ Հիմա էլ ընդեղ են դիրքավորվում։ Դու այ եթիման ասում։ Այդ որ Շուշիի գմբեթը հանում են։ Հրեշտակները հանում են։ Ու այն անասուն թուլեն ասել է, որ Ռամադանից հետո գալու է Շուշի։ Ու այս եթիմի թուլեն, որ Կազանից հետո չերես Կարս։ Գնաց ինչ-որ բան է ստորագրել։ Ու յանը նախընտրական է խաղում։ Էրդողանը որ գա ընդ է։ Դու տես Ստեփանակերտից դեպի վերև Շուշին ինչ ես գոռալու։ Եթիմի հայվան թուլ, այ դանդալոշ բձան ասում։ Այ անգրագետ եթիմ, ինչ ես ասելու։ Ասելու ես ինձ ուղղահայաց մի արա, ինձ հորիզոնական արա։ Ինչով ես դու զբաղվելու ուտե։ Ու Արցախցին ինչով է մտածում առհասարակ։ Դուք հասկանում եք, պաշկեքով եթիմներ քայլում են Երևանի փողոցներում ու Ստեփանակերտի փողոցներում, ազատ ու հանգիստ։ Ու չկա ազգ։ Ազգ չկա։ Բայց ես ասեմ կարող եմ մեսիջներ ստանամ, որ դե որոշել են գնալ ընտրության, այդ գծի վրա սենց պահենք, ես չգիտեմ, ինչ գից։ You can't eat your cake and still have it. Եթե դու ասում ես ազգային փրկությունը պետք է ճիշտ գնահատականներ, դու չես կարող համբրկես հանգնես ընտրությունների։ Այդպես չի լինում։ Այտենց չի, այդ աքսիոմը։ Այդպես չի լինում։ Ու շատ լավ գրել է Հրանտ Մելիք Շահնազարյանը։ Երեք է գրել։ Շատ լավ է գրել։ Դավաճան Նիկոլի խոստացած ընտրություններին դեռ գրեթե 2 ամիս կա, բայց այլևս փաստ է, որ իր համար կենսական նշանակության մի քանի խնդիր նրա վարչակազմը արդեն լուծել է։ Արցախի պարտության թեման հանրային դիսկուրսում կարելի ասել արդեն փակվել է։ Հա՞։ Արայիկ, հանձնել ես արդեն կյանք, սեպտեմբերին գալու են մտնեն, դու էլ իրանց աշկի գյոզալն ես լնելու, եթիմ շուն։ Թողելու են Ադրբեջանում կազինոներ ունենաս, Ցորենի դաշտերը մեծանա, մի երկու հատ էլ հանքերում ակցիաներ մտնես, ամերիկացի քեզ խոստացել, որ քո այդ եթիմ անասուն գլխի ու քո կնգա գլխին անվտանգություն են ապահովելու։
Ուն է Սիրիայի Քուրդիստանի քրդերի պարագլուխների ապահով տեղ մնացած գլուխները գիտես որտե են։ Դերիզորի անապատներում են, թաղած չեն։ Ո՞վ է քեզ ինչ խոստացել, յետիման ասում։ Ուղղակի ընդդիմություն կոչվածը սրա այդ պասերով խաղում, ասենք խայ դաշնակցությունը հանդիպում Արայիկի հետ, հանուն ինչի։ Նեղանում եք, նեղացեք։ Նեղանալու մագիստրոսի կոչում եմ ձեզ տալու, մեդալը խփեմ ճակատներիդ։ Որովհետև դուք իրար արդեն գինի եք լցնում։ Դուք Սողոմոն Թեյլերյան չծնած ու այդ գործը չարած, դուք գինի եք լցնում։ Ու խմում եք։ Նախընտրական արբունքի մեջ եք, գին արբունքի մեջ եք, գումարած յանամ թե ցեղասպանություն ճանաչման համանի կողմից, որ ճանաչում չի։ Մեկ էլ դրա գին արբունքի մեջ եք ու կայֆավատ եք կլնում Արցախում, տակից։ Դուք էլ ձեր կայֆերի մեջ եք։ Ցավով եմ փաստում, բայց նա Մարսել է հայրենիքի զգալի հատվածը թշնամուն հանձնել է։ Մարսել է բազմահազար զոհերի արյունն ու անտուն մնացած մեր հայրենակիցների արցունքները։ Եկեք անկեղծ խոսենք էլի, ով է հիմա հիշում այդ ամենի մասին։ Այո, դաշտում դերևս հաճախ ենք հանդիպում Նիկոլի դավաճանությունը դատապարտող հայտարարություններ, բայց միթե այդ քննադատությունները կարելի է իրական եւ ազդեցիկ գործոն համարել, իհարկե ոչ։ Որովհետև եթե օրինակ նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին դավաճան սրիկաները վախենում էին մարդկանց աչքերին Երևան, հիմա նրանք հանգիստ շրջում են քաղաքում, մի բան էլ իրենց դավաճանության մեղքը փորձում ուրիշների վրա բարթել։ Հա ԶԼՄ-ներ, այսօր ինքը այդ էր անում ազգային ժողովում։ Իրա կերած այս ամեն ինչը վերագրում է ուրիշներին։ Ու բավարարում է ջուջուլակել Վարդուշտյանների ինչ որ տենց բալզակյան տարիքից ավելի հեռու մնացած ինչ որ տարերքներ։ Ու այդ տարերքը ինչ որ հունիս 20-ին գնալու է ընտրության, առանց իմանալու որ թուրք է գալիս։ Եթե մինչև չգա իհարկե։ Այդ ուրիշներն էլ իրենց հերթին շարունակ համոզում են հանրությանը, որ տեղի ունեցած աղետի իրական պատասխանատուն հենց Նիկոլն է։ Որ իրենք ժամանակին ամեն ինչ արել են, որպեսզի Արցախը հայկական մնա, որ տանկերում վառելիք կար, զինվորները սոված չէին, տնտեսությունն աճում էր եւ այլն եւ այլն։ Ում եւ ինչ են փորձում բացատրել նրանք։ Ինչ խնդիր է լուծում այդ դիսկուրսը։ Իհարկե ոչ մի։ Դա Արցախի հարցը չէ։ Դա ամեն ինչ է։ Բացի Արցախի հարց լինելուց։ Եվ ուրեմն նշանակում է, որ դավաճան կապիտուլյանտը հաջողել է իր հերթական կեղտոտ ծրագրում։ Նա մարսել է մեր խայտարակ պարտությունը։ Այո, որտեղ նշանակում է ձեր այդ որակի պատասխանները գտնվում են կոկոլի եւ ուրեմն թուրքա-բրիտանական հատուկ ծառայությունների ստեղծած նախընտրական այս հեքիաթի օրակարգի կոմֆորտի զոնայում։ Դուք իր օրակարգի մեջ խաղում եք այն դերը, որը ձեր համար սահմանագծված է։ Դուք իրեն չեք ստիպում նոր օրակարգի հետ գալ եւ բախվել դեմ հանդիման։ Դուք իր հետևում կանգնած ուժերին չեք ստիպում, որ գան եւ դեմ առ դեմ հակնեն փոխված փաստերի հետ։ Դուք օրակարգ չեք թելադրում։ Ինքը ասում է նախկինն է մեղավոր, դուք դուս է գալի ասում չէ, նախկինը մեղավոր չի։ Իսկ ես ասում եմ, որ նախկին ու նոր չկա, որ կոկոլն էլ է նախկին, սա նախկին են 30-ամյա պետության պատմության մեջ չկան նախկիններ ու նորեր։ Ու չկա Վարդուշտյանի կարծիք, որը պետք է հասարակական պահանջ ձևավորի, որից բխելով դու գնա գեսի ինչ անեք, նախքան Սյունիքի հանձնվելը, նախքան Թուրքիային հայոց պահանջատիրությունը ամբողջապես նվիրելը, դրանից հրաժարվելով։ Որտեվ Բայդենը ում ինչ է խոստացել, դուս եկեք խոսացեք, տեսնենք։ Դուք իրար մեջ ինչ պայմանավորվածություններ ունեք, դուս եկեք խոսացեք, բայց այս թատրոնը, որ դուք գերիների անուններով այսօր չեք պատել Երևան քաղաքը։ Դուք այդ զոհված զինվորի հոր կողքին չեք, բայց դուք կոչվում եք ընդդիմադիր։ Ու ձեր բոլոր ակցիաները, ու ձեր բոլոր ինչ որ հայտարարություններ, մամուլի ասուլիսների եսի մինչեր, իրանք ամբողջապես կառուցված են նախընտրական արշավի տրամաբանության շրջանակներում։ Այսինքն իր օրակարգի սահմաններում։ Ու դուք չունեք մասնագիտացված սոցիոլոգիական հարցումներ անցկացնող, իսկապես ֆոկուսային խմբերի ճիշտ ցուցանիշներ թելադրող որևէ հետազոտական բազա դուք չունեք, որտեղ հնարավոր չի պատերազմից հենց դուրս չեկած ազգին ասել, որ ինքը նախընտրական այսպես կայուն ցուցանիշներով գնում է ընտրությունների։
Չունեք։ Ոնց է քորելն եք էլի ուզում եմ ասեմ։ Ուրիշ հարցել է լուծել դավաճանների այս իշխանությունը։ Նրանք կարողացել են պառակտել իրենց դեմ միավորված քաղաքական ուժերին, բոլորին։ Կրկնեմ։ Ինձնից նեղացող ընդդիմություն կրկնեմ, մենակ ես եմ սենց խոսում։ Դուք չեք ուզում մեր պես մարդկանց լսեք։ Ինչ ենք մենք ձեզ արել։ Հիմա արդեն քաղաքական պայքարը ոչ թե դավաճան Նիկոլի դեմ է, այլ բոլորը բոլորի։ Եվս մի քանի օր ու կապիտուլյանտը հայտնի այն հումորային մանրապատումի հերոսի պես մեջտեղից դուրս կգա ու կողքից կհետևի, թե ինչպես են դավաճանի դեմ երբեմնի միավորված ուժերը սեփական ռեսուրսները միմյանց դեմ վատնում։ Եվ ով է շահելու այդ իրավիճակից։ Կարծում եմ պատասխանը պարզ է։ Իսկ ամենատխուրն այն է, որ դավաճան կապիտուլյանտն այս ամենին հասավ ընդամենը մեկ պարզ հնարքով։ Նա արտաբերեց, արտահերտ ընտրություններ արտահայտությունը եւ վերջ։ Իսկ ընտրություններին նորից եմ կրկնում։ Դեռ գրեթե 2 ամիս կա։ Հիմա կանգնեք ու ասեք, որ սխալ է Միքայել Մինասյանը, երբ շարունակ պնդում է, որ չի կարելի դավաճանի օրակարգով առաջնորդվել, չի կարելի այս իրավիճակում ընտրության գնալ եւ չի կարելի կապիտուլյանտին թույլ տալ երկրի ու ժողովրդի ապագա որոշել։ Խնդիրն իրականում շատ ավելի խորքային է։ Նշածս հանգամանքներն այսբերգի ընդամենը երևացող մասն են։ Իր երկիր թակարդ հոդվածում Միքայել Մինասյանը խնդրի խորքային որոշ շերտերել է բացահայտել, բայց չգիտես ինչու շատերը կամ փորձում են իրենց անկյունը կահավորել Մինասյանի նշած թակարդում, կամ ուղղակի փախչել իրականությունից։ Բայց այդպես չի լինի, որովհետև եթե այդպես շարունակվեց, հունիսի 21-ին մենք շատ ավելի վատ իրավիճակ ենք ունենալու, ու այլևս ոչինչ փրկել հնարավոր չի լինի։ Շատ անկեղծ եմ ասում, ես չեմ ուզում, որ 1-2 ամիս անց քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչներ ինձ հետ զրույցում կրկին ասեն, որ ճիշտ էր ասում էլի Մինասյանը, պետք է սենց չանենք, նենց անենք։ Վերջերս այդ արտահայտությունը հաճախ եմ լսում եւ դա ինձ ոչ մի հաճույք չի պատճառում։ Բայց արդյունք ունենալու համար պետք է իրական աշխատանք տանել։ Նույնիսկ եթե այդ աշխատանքը ինչ որ մի փուլում ընտրության կարիք առաջանա, դա պետք է ընդդիմության օրակարգը լինի եւ ոչ թե դավաճանի։ Պետք չէ նրա քայլերում ու խոսքերում, Միքայել Մինասյանի քայլերում ու խոսքերում այլ շարժարիտներ փնտրել, դա ուղիղ դեպի կործանում տանող ուղի է։ Ետ կանգնենք, փորձենք հասկանալ նրա ասածների էությունը, դրանից մենք բոլորս միայն կշահենք, վստահեցնում եմ։ Ինձ համար մեծագույն խնդիրը Էրդողանի ստաբիլ գործողությունների օրինաչափությունն է, ստաբիլ անփոփոխ։ Ուզում է լինի Բայդենյան օրակարգ, ուզում է լինի Տրամփի օրակարգ։ ՆԱՏՕ-ում նրա արկայության կարևորությունը իմ բազմիցս նշած վերլուծականներով իրենց կուլմինացիան գտնելով արդեն իսկ Կենտրոնական Ասիայում, արդեն իսկ Աֆղանստանում կարողանում է այնպես ջախջախել մի կողմից ներքաղաքական դաշտում ընդդիմությանը, մյուս կողմից էլ արտաքին քաղաքական դաշտում այնպիսի լծակներ օգտագործել, որ միշտ կարողանում է գտնել իր համար շատ կարևոր չափորոշիչներ։ Եվ ես 2 օր խորացած նայում եի, ասում եի, իսկապես կա այդ տենդենսը, որ Թուրքիան տնտեսապես պատժվելու է, որ Թուրքիան S-400-ների հողի վրա իսկապես պատժվելու է, որտեղից մենք կարող ենք ինչ-որ օգուտ քաղել։ Ես հերթով կարդում եմ, հատկապես ՆԱՏՕ-ի շրջանակներում հսկայական կարիերա իրականացրած ամերիկյան գեներալիտետի կարծիք, իրենք հարսանիքի գեներալներ չեն, շատ կարևոր է, այսպես Telegram ալիքում վերջին պոստերիցս մեկը ներկայացնում է շատ կարևոր ռազմական գործչի ամերիկյան գեներալի գնահատական, հետարքիր դիվանագիտական, այսպես ոլոր-մոլոր բացատրություններով, ինքը ներկայումս ՆԱՏՕ-ին պատկանող կարևորագույն ուղեղային կենտրոնի հետազոտող է աշխատում։ He's an opinion maker, հա? Ինքը հանրային կարծիք ձևավորող, առաջնորդող էլեմենտի գործոնի դեր է խաղում թե Եվրոմիությունում եւ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ներկայացնում են բոլոր այն գործոնները, ըստ որի Թուրքիան ՆԱՏՕ-ից դուրս չի գալու։ Եվ որ ՆԱՏՕ-ն ունի այն գործիքակազմը, ըստ որի նրան պահելու է ՆԱՏՕ-ում եւ իրականացնելու են իրենց գործողությունները։
Այսինքն մոտակա 2 ամիսների սահմաններում եմ ես նայում, կա այդպիսի հետաքրքիր շրջադարձային ինչ-որ մի բեկման առիթ հնարավորություն, որտեղ Թուրքիա խորժակությունիքի հանդեպ ինչ-որ ձևով կկասեցվեր։ Չկա։ Եվ Դավաճանին հանրայնորեն աջակցություն է հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը, հանրայնորեն Դավաճանին ոչ թե անձամբ, այլ Դավաճանի այն բոլոր գործողությունները, որոնց օրինաչափությունների շրջանակներում մենք կորցրել ենք Արցախ եւ կորցնում ենք Սյունիք։ Դավաճանը ոչ թե որովհետեւ ինքնաբուխ է, այլ որովհետեւ իր բնութագիրը, իր գործելակերպը համընկել է նշածս երկրների գեոքաղաքական շարժերի հետ մեր տարածաշրջանում։ Եվ իրենք այդ երևույթը կվերարտադրեն։ Եթե չլինի այս Դավաճանը, կլինի մեկ այլ Դավաճան։ Օրինակ Արմեն Սարգսյանի կողմից դաբրո ստացած Արման Բաբաջանյանը։ Այսինքն կրկին ԶԼՄ-ներին եմ դիմում։ Դուք ինչու եք անձնավորված վարում տեղեկատվական դաշտը, եթե պետք է երևույթային քննարկումների դաշտ դա իրակ ստեղծեք եւ ստիպեք, որ հասարակությունը իսկապես սկսի դատողություններ կատարել ձեր տված հարցումներից։ Ասեք անձերից կտրվեք, ասեք ինձ, եթե թուրքը գալու է եւ մտնի Սյունիք եւ վերցնի Զանգեզուրը եւ վերցնի Մեղրին եւ Ստեփանակերտը եւ Արցախից մնացյալ ամբողջը դառնա Ադրբեջանի կազմում ինչ որ մի տարածք, արդեն էլ կարևոր չի լինի իր վարչական կարգավիճակը։ Ինչ է կարծում, ո՞րն է ելքը այս վիճակից, ոչ թե ով է ելքը բերողը, որը։ Ինչ է կարծում, ձեր անվտանգությունը, ձեր ֆիզիկական անվտանգությունը, այդպես Ավանի ինչ որ մի բարձրարկ շենքից առավոտյան արթնանալը, իջնելը, ինչ որ մի շուկայից գնումներ կատարելը։ Այդ ձեր բնակարանից դեպի շուկա այցը, որքանով է երաշխավորված այդ մեկ այցի անվտանգությունը։ Մեկ այցը կատարելուց եւ ֆիզիկական բնաջնջումից անվտանգությունը։ Դուք վախենում եք այս հարցերը տակ, որտեվ ինքը ինչ է, ոնց որ պատերազմի ժամանակ խոճապ եք տարածում։ Եթե Իսրայելի ողջ բնակչությունը, մեկը չաս ինչ է Իսրայելի հետ համեմատում։ Տեղեկացված է Հզբոլան ինչ է, տեղեկացված է Սիրիայի տարածքում Իսրայելի հետ սահմանամերձ հատվածներում, ինչպիսի պրոիրանական ուժեր են, ինչպես են տեղաբաշխված։ Եթե տեղեկացված է Հորդանանի, Եգիպտոսի դիվանագիտական չափորոշիչների վերաբերյալ, թե դրանք ինչպես կարող են իրենց այդ տնից իջնել, շուկայից առևտուր անելու, այդ գծի, այդ երթուղու անվտանգության ապահովման գործոնում։ Իսրայելը խոճապ է տարածում իր բնակչության մեջ։ Եվ եթե չափորոշիչներով տարածաշրջանը հասկացող իսրայելցի քաղաքացին տեսնում է ինչ իրադարձությունների զարգացում։ Եվ գիտի, որ այդ իրադարձությունը կարա այսպես գնա կամ այնպես, ինչի դեպքում ինքը պետք է իմանա, ինչպես է ինքը ապահովելու իր տունը հնարավոր հարձակումից, ցնցումներից եւ այլն, եւ որտեղ է ինքը թաքստարան ապահովելու իր եւ ընտանիքի համար, եւ արդյոք այդ թաքստարանում իր եւ իր ընտանիքի համար ապահովված են համապատասխան առողջապահական սննդի եւ այլ կարիքները, հիգիենայի եւ այլ կարիքները։ Իրանք խոճապի տարածված հասարակություն են, իրանք ԶԼՄ-ները, որ այս տեսանկյունից են լուսաբանումներ իրականացնում, իրանք շատ ակտիվ քաղաքացիական հայացք ունեցող հասարակություն են, զզվում են Նետանյահուից, կարողանում են տարբերանշել, ինչպիսի արաբական համայնքների հետ են իրեն կարողանում ընդհանուր գծեր ունենալ, ինչպիսիների չեն կարող միասին ապրել։ Այդ որտեվ իրանք խոճապի մատնված հասարակություն են։ Եթե մենք հիմա գերիներից խոսենք Սյունիքի գյուղերից, որտեղ առավոտյան նոր դիրքեր են փորում ադրբեջանցիները։ Եթե խոսենք այդ սյունեցիների համար թաքստարաններ ապահովելու անհրաժեշտության մասին։ Եթե խոսենք Երևանում, այսպես Փեքուս փողոցում հարցումներ իրականացնելով, ոչ թե նախընտրականում մենն է, ասեք, եթե ասենք Թուրքի բայրակտարը կապ քեզ խփեց Երևանում, որտեղ ես դու թաքնվելու,
Ով պետք է դրանով զբաղվի։ Միշտ 30 տարիների ընթացքում դրա համար մենիկ հարցրեք։ Այդ կնշանակի, որ դուք այդ հարցումները տալիս եք, իրանք խոճապի են մատնվում, ու սա ի սկզբանե ուղղված է իրանք կուրկ կոկոլի դեմ, то թքեք կոկոլի երեսին։ То կոկոլին տանեմ թաղեմ այդ առաջնագծում, որտեղ չկար թաքստարա, որտեղից կերավ ինքը Սփյուռքից տրամադրված 170 միլիոնները, վրաները չբերեց, քնապարկերը չբերեց, գիշերվա հեռադիտակները չբերեց, SS զինատեսակները չբերեց, ոչ մի բան չբերեց, կերավ, լափեց։ Ու իր ականիկը միջեմա լափում է իժոյ, լափում են։ Դուք այս հարցերը որ սենց տակ ու ձևակերպեք, խոճապի եք մատնում հասարակությանը, թե տենց ավելի հեշտ է։ Այդ ժուրնալիստ երեխեքին է, որ սենց վերցրել եք, չգիտեմ, որ ֆակուլտետներից չգիտեմ ինչից, չպատրաստված, ոչ մի բան, այ ոնց որ կոկոլն ու կոկոլի կնիկն էին Լևոնի ձեռի տակ։ Իրանք լրագրող չեն եղել մասնագիտացված, հա։ Ատենց անկապ, հələ գնացել են փողոցները երեխեք ջան։ Գնացեք ժողովրդին հարցրեք, ում կաղնից են։ Դեմը դուք մամուլ չեք, դուք չորրորդ իշխանություն չեք, դուք Զիբիլի Պետրո եք։ Զիբիլես իշխանությունն է։ Զիբիլը գլխատված մեր երկիրն է, Ղազանչեցոսի պես գմբեթազերծ եղած, ու Զիբիլը այն կոնտենտն է, որ դուք տալիս եք, դուք Զիբիլ եք տալիս։ Դուք չեք գնում, դուք ոչ մի ձևով մարդկանց մեջ զգոնություն չեք արտնացնում, այդ խոճապ տարածել եք 44 օր, որ ձեններդ կտրեցիք, ու Արծրունը ստեր էր տարածում, ու Արծրունը հիմա սիգարա ծխում առավոտ շուտ Գլենդելի գեղերում, ու Արծրունը սիգարի հետ ինչ-որ տենց կոֆե է խմում, տոլի չգիտեմ ինչ գրողուսև ջանդամ, ու Արծրունը գիրք է ծախում, այդ ձեր շնորհքը չի, դուք ԶԼՄ չեք, որ հելնեք այն ժամանակ ես երբ էի գրել, որորն է դրել, ասեցի, որ Արծրունը Հեյվանի շունն է, Հեյվանը անասունն է, կոկոլն է, ես էլ Հեյվանի շունն է, կոկոլն ու կեկել իրան ոնց ասում են հաչա, ինքը այլում ամեն օր հաչում է, բայց զոհվում են մեր տղեկը։ Դուք այն ժամանակ է ԶԼՄ-ություն չեք անում, դուք հիմա չեք անում։ Որտեվ այդ 2 ամիսը որ կա, այդ 2 ամիսը ոնց որ հիմա Թուրքիա այսին շատ կարճ ժամանակում Քուրդիստան մտավ ու նոր դիրքեր է դնում, ինքը գալու է մտնի Հայաստան։ Ինքը ոչ Զանգեզուրի վրա է կանգնելու, թե ձեր հույսը էդ է, ոչ Մեղրի վրա է կանգնելու, թե ձեր հույսը էդ է։ Դուք չեք պատկերացնում, քանի հազար քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը Իրաքի եւ Իրաքի եւ Սիրիայի մասին, ինչքան կարճ ժամանակում է վերցրել։ Ու դուք մտածում եք ձեր Երևան գյուղի ինչ որ տես լոռուցել ինչ որ մի տես հատված, այդքանով դուք մնալու եք Հայաստան ու ապրեք։ Ունելու ոնց որ Եվրոսոյուզի պես ինչ որ մի բան։ ՆԱՏՕ-ն ձեզ եսի ինչ անելու։ Մերսի եք ասելու Բայդենի, որ յանում ձեր ցեղասպանությունը ճանաչի, անասուն էլի։ Եմ որ չգիտես ոնց բացատրես։ Անասուն։ Անասունը չի հասկանում, չէ՞։ Գել որտեղից է գալի, ոնց է գալի, չի հասկանում։ Անասուն, որի փայ ինքնահարճակ գելխեղտ իրականում շակալ եթիմ անասունը։ Այս դասալիկ ծուր բերան ծուր ոտ, ինքը ծուր կնիկը ծուր ատամնաշարը ծուր ամեն ինչը ծուր, հա։ Այս եթիմն է։ Ու թույլ են տալի, որ այս եթիմի մասին ինչ կարծիք հնչի։ Բացի այն կարծիքից, որ ինքը փաստացի կապիտուլյանտ է, ինքը փաստացի ստորագրել հանձնել է։ Ինքը դուս է գալիս, ձեր, քանի որ դուք իրան ԶԼՄ եք համարեք 20 տարի, այդ այնց ինչ եթիմություն ասես հաճացել եք, սաղդ։ Գնացել եք իր բանտի դիմաց ակցիաները կարևոր դուս գա։ Այդպես եթիմները կա հիմա իրապես, որոնց դուք բերում եք ու լուրջ դեմքով իրանցից ինտերվյուներ եք վերցնում, որ իրանց տեղը բանտն է։ Իրանք ահաբեկիչներ են, իրանք դրսի կողմից վարձակալված ուժեր են, դուք բերում իրանցից սարքում եք քաղաքական չգիտեմ ինչ։ Այն ժամանակ էլ այս եթիմից եք սարքել։ Ու դուք հիմա այս նույն եթիմական ոճով շարունակում եք չթեմաներ, սարքել թեմա։ Դուք նենց եք արել, որ կապիտուլյանտ դավաճանը չընկալվի կապիտուլյանտ դավաճան։ Ինքը նույն ձևի իմ ասում այն ժամանակ իրանք հանձնել են։ Ես պրոստը եկես ստորագրել եմ, եթե հայրենասեր ես ու չես ուզում ստորագրես, գյուլիկ ես։ Խորհրդային Հայաստանում մենք այդպիսի առաջնորդ ենք ունեցել։ Որի ձեռքը չի գնացել, կոնկուրսի ինչ-որ հրամայականներ իրականացնել, որոնք ապազգային էին բնույթով։ Ինքը իր գրասենյակում Խանջյանը, հա, ինքն իրան գնդակահարել է։ Ինքնասպանություն է գործել հանուն հայրենիքի։ Դուք ինչ ես հարցերը չեք բարձրացնում, որտեվ խոճապ եք տարածելու։ Եվ որ Բայրակթարը գա Երևանի վրով շչա, այդ ինչ ալնելու։ Ու դուք հիմա այս ամեն ինչը հասկանայիք, ու որ այն ժամանակ պատրաստ ելնեք։
ու խոճապի չմատնվեք, բայրակտարակով դուք խոճապի չմատնվեք։ Որն է, ինչու մնազադերժ կան։ Գենշտաբը գենշտաբ չի, գեներալիտետը գեներալիտետ չի, ԶԼՄ չի, ինչ ենք անում մենք։ Անդիմությունն է, անդիմություն չի։ Ինչ ենք անում մենք։ Ինձ մեկը կարող բացատրի, որն է ձեր ռազմավարությունը։ Ես մինչև հունիսի 20 ունեմ բոլոր նախանշանները, ըստ որի մինչև հունիսի 20 Սյունիքը հանձնվելու է։ Ոչ թե ռուսի մեղքի պատճառով։ Ռուսը չի ելնելու ձեր պատճառով, ափալ-թափալ, ԱՄՆ-ի դեսպանի պես, բիգուզիները փաթաթած չստիկները հակած խալաթը վրա, հելնի վազի ձեզ փրկի, չի անել, հիմա չի անելու։ Չի անելու, ու այդ չի նշանակում, որ ռուսը ձեզ ծախեց Թուրքին։ Բա դուք որ ռուսին եք ծախում ՆԱՏՕ-ին, այ յետիմներ 2018-ին դուս եկեք է։ Չեք մտածում։ Եթե ինքը սպասում է ամբողջ լինիայով մեկ մի հատ այսենց գա, ինքը կապկանը լարած սպասում է, ու աննասուն չի։ Հո գենշտաբի յետիմ գեներալիտետի պես աննասուն չի։ Անողնաշար անձու աննասուն գեներալիտետ թքեմ ես ձեր երեսին, որ 4 հայկին գերությունից չեք կարացի ազատել, թքեմ ես ձեր երեսին, ու ձեր կնանոնց ու ձեր ընտանիքի ու ձեր ամեն ինչի, թքեմ ես ձեր երեսին, ու ձեր տիկին Ղազարյան վայի երեսին, որ դուք 4 կին չեք կարացի գերությունից ազատեք, որտեղ դուք զբաղված եք բունկեր շլուխենի աննասուն խոճուշները արտուկելով։ Դուք պագոնի էլ արժանի չեք, դուք ձեր պրիսյագին արժան չի, դուք աննասուն եք, ռուսը աննասուն չի, ռուսը գիրի եփ այս կաշանեպվելու, ու գիրի եփ այն կխպելու, ու այդ ձեր ուզած վաղ չի, ռուսը Տաջիկիստան, Կիրգիզստան չի մտնում, ուզում եք հարցերներ լուծեմ, ասեք ձեն անեք, ինչի, որտև ԱՄՆ դեսպանի զամաշկեքն է, կենտրոնական Ասիայում գունավոր հեղափոխություններով թրծված ձին անասունը, որի դեմ ոչ մեկ ցույց չի անում, բայց ինձ առավոտի ցինիկուն ասում են, բայց խի Պուտինը Նիկոլ պաշտպանեց, բայց խի Նիկոլը Պուտինին, չգիտեմ, Պուտինը Նիկոլին պահում է աթոռին, չի պահում աթոռին, ինքը պահում է գնա դու բրտի կծի, դու ձյաձերը գնան բրտեն կծե, ինչ է պահում, որտև ավարի թաղամասում ապրող Վարդուշտյան, որի չելա բազարից առևտուրանի, մի հատ իրան նման Վարդուշտյան ԶԼՄ-ի ներկայացուցչի, ասում է, վայ եսիմ Նիկոլը ոնց կարար այդ պատերազմը հաղթել, չգիտեմ, թե իրա գլխին սարքել են։ Ես այդ աննասունի պատճառով ես սաղ պտի կորի, որ դուք ինչ ինձ ապացուցեիք, դեմոկրատիա եք խաղում, ինչ եք խաղում։ Դեմոկրատիա խաղալուց առաջ նա приучись к դեմոկրատիայի։ Նստստե զորով բացատրես սա, այս համարադրությունից կողես ուղեղների մեջ աննասունների։ Որ բանակի հասցեին ամեն աննասունի թունը չհաչա։ 2018-ին մեղրի իստորաբաժանումը հելել էր հոգևորականի ուղեկցությամբ տրճիկ էր տալիս հրապարակներում ու գյուլա չկերան։ Այդ վաղտա բանակը քանդվել, Թավիշը մտելա բանակ, ուտեիցա սկսել այս գերեվարությունը ու այս ամեն ինչը։ Թավիշը մտելա բանակցային պրոցես, Թավիշը մտելա ածային մաման այն բանից արել։ Թավիշը սաղ լոբիստական դաշտն է ջնջել, Թավիշը սպյուրքի վրայա մուննաթեք է, էլա ձեր աննասուն Թավիշը, դժվար այս բացատրելը։ Իմ լայվերն էլ կան բաներն չեն կիսվում այդ ԶԼՄ-ները, իրանք գյանում ընդդիմադիր են չեն կիսվում։ Ես գրում եմ միտքը, տալիս եմ, այսօր կատաղեցի արդեն, ասում եմ ես գերիների մասին խոսալու փոխարեն ես անասունին եք ցույց տալի։ Մեկը ընդդիմադիր դաշտից ուրիշ մեկն է գրում, 4 հատ ԶԼՄ միանգամից տպում է, անասուններ, սաղորը էջում ես խփացեք։ Այդ որ ես դնում եմ դժվար է իմ անունով դնելը, թե ձեզ ձեռ է տալի, այդ ձեր էլեկտորատը չպետք է լսի։ Եթե ես եմ ձեզնից լավ կարում իրանց բացատրեմ, ինչ է դեմոկրատիան ու որտեղ է вообще թաղած շան գլուխը։ Բջջած հեռախոսենք խաղալու։ Դրեք թոլուսը նախը ես չեմ ուզում, ոչ մի բանը չեմ անում, ոչ մեկի ցուցակներում չեմ ուզում լինել։ Ոչ ուզում եմ գամ ընտրվեմ, ինձ պետք չի։ Ես ուզում եմ հզոր պետություն լինի, այս յետիմներին դավաճանական հոդվածներով նստացրած, սիրուն եվրո ռեմոնտացած բանտերում, սկանդինավական որակի, որը մարդու հոգեբանությունը այսպես սատկացնում է, այսպես սատկացնում է։
Նստած սիրուն կվարցիրայի մեջ ու նրանց սատկած է իրան զգում, այդեղ մեթոդաբանություն է։ Ու ես ունենամ հզոր արտաքին հետախուզություն, այդ եմ երազանքը։ Ուղեղային կենտրոն, պատվաստնին ազգային իշխանությանը, այդ ուղեղային կենտրոնում ամբողջովին բերվի, կենտրոնացվի, զտվի, ձուլվի ու չգիտեմ ինչ լինի, ԱԾԻ-ից, արտաքին հետախուզությունից ռազմական քաղաքացիական ու ԱԳՆ-ից եկած սաղ ինֆորմացիան ու այդ նաև հանրային տեղեկատվական դաշտ փոխանցվի հանուն մեր գոյաբանական խնդիրների լուծման։ Ոչ մեկը չտխեք, որտեղ ոչ մեկը դե չեք ունեցել այս իդեան։ Ոչ մեկը դե իջից չկողեք ու չգիտեմ ինչ եք չանեք։ Գնաք իրեք կուսակցություն բացեք։ Այս մտքերը վերցնեք արտագրեք, ոչ է խորանաք։ Որտեղ մեծ ձայձա եկե Մոսկվայից, լիքը փողա ձեզ տալի։ Աննեսուն դեբիլ, մի դոդ number 2։ Եկե փողա տալի, մեդիաները բռնեք PowerPoint presentation սարքի, 10 կուսակցություն բացեք, ազգային հարցերը լուծացիք, այդպես չի լուծվում։ Այդ այն ուզածը։ Այդտենց կենտրոն պետք է ստեղծված լինի, որ դաժե չիմանան ով անդե աշխատում։ Ինչ գույնի է։ Ու ոչ մի կուսակցական անդե չպետք է աշխատի։ Ոչ մի կուսակցական անդե պետք է լինեն հայրենիքի նվիրյալներ։ Այդ այն ուզածը։ Ու ես պետք է բացատրվի ժողովրդին։ Ու ես կարող եմ բացատրեմ։ Այս իմ գործն է։ Դժվար է ասեք այս դիսկուրսը դնեք ձեր էջում։ Իմ միտքը չենք ուրիշինն ենք դնում։ Այդ ուրիշը ցուցակներում, այս աղջիկը ցուցակներում չի։ Դուք ես ԶԼՄ-ներով ցուցակը գրվեք պրծեք էլի, ասեք այս ինչ կուսակցությանն եք, այս ինչ էսի մի։ Դա անասունություն է, այս вообще զզվելու բան։ Ոչ մեկ իրա տեղում չի։ Ուզում եք չադրա հակրեմ, սաղ փագ է մեր էսս չերևա հանգարց, մեկ էլ ձեզնից թվեր փախնի։ Նորմալ է իջիցս կոպի անել այդ միտքը։ Նորմալ չի դա, ու ճիշտ չի դա։ Կամ մի հատ ուրիշին ինտերվյու եք կանչում, որ իմ ասած մտքերը ինքը ձեզ պատմի։ Աննորմալություն է։ Ու եսի խնդիր չի, բացատրելու ընդունակության խնդիր է, եթե ես 20 տարի սենց այս սաղ ուսումնասիրության ու չգիտեմ ինչի եմ բան արել, ենթարկել։ Նորմալ է, չէ՞ որ զրույցի ընթացքում ինչ-որ հետարքի գաղափարներ մտքեր կգան, հետո ախպեր չաս կացերցու դարովը գնացեք սաղը օգտագործեք, հորս արդե չուզողը ես էլ դեմ։ Չեմ ուզում ես ոչ մի պաշտոները, ոչ հիմա չեմ ուզում, ոչ մեկի ճամփին կանգնած չեմ, գնացեք մարդ 15 միլիոնատ չգիտեմ որտեղից ձեզ ցուցաբան կթեք, ձեն կթեք։ Երկրում ձեները պրծնում է, մարդիկ արտագաղթում են, ձու նախընտրական ետիմություններով եք զբաղված, ընենց ոնց պատերազմ չի եղել, գերի չկա, բան չկա։ Գերի չկա, բան չկա, Սյունիքի վտանգ չկա, Ղազանչեցոցի գմբեթը հանեց այս, նստել են բաներն են ցույց տալի, ու այդ պատվաստումներն են ցույց, այդ անասունը գնաց պատվաստվեց կնգա, գիտեք խիար է, որտեղ տենալու է, որ չի կարում այս կոմենկում, չեղարկելու է այդ ընտրությունները, Թուրքին պետք է հանձնի, խաղաղության համաձայնարի գիր կնքի թուրքերի հետ, ամ Թուրքիայի ամ Ադրբեջանի, սաղ տապրծնի, մի հատ գեղով, մի հատ չգիտեմ ինչ քաշեն, գեղը Երևանն արդեն լնելու, նստեն ու ինքը կարծի, որտեղ սաղի թուրքի փողի պոեզի գծերի ու չգիտեմ գրզոնել չգիտեմ թուրքի նավթից այս բենզին այս ձողիկով խմելով, դառնալու եմ այդ չգիտեմ ծլող ծաղկող մի հատ Հայաստան, սաղը պուզատի միլիոներ եք դառնալու, անասուն եք դառնալու, որտեղ դե սաղ կերավ, եթե 2/3 եթե էշը կերել է թուրքը, գալ է պոչի վրա մտածի ասի չէ, այ պոչում կոկոլն է նստած չեմ կարա վերցնեմ, դուք անասուն եք, ու ռուստը պետք է ափալ թափալ հելնի, ասում են բիգուձիները փաթաթացնես չստիկներով բան, հելնի վազի, վայ աման, քորանամ, Հայաստանում տես ինչ է ալնում։ Բելարուսը մոռանա, Ուկրաինան մոռանա, այն չգիտեմ կենտրոնական Ասիան մոռանա, կենտրոնական Աֆրիկայի երկրը մահակե մոռանա, Սոմալիան մոռանա, Սուդանը մոռանա, Սիրիան մոռանա, Լիբիան մոռանա, Աֆղանստան մոռանա, որոնց է ուզում թուրքերին բերի քաշի մամաներ են բանից անի, հերնիկա վույ աման Հայաստան, վույ ճպճպճ։ Դա յակա է երկիր արա։ Ձեզ կրծքի կաթա պարտքետ երկիրը, պարտք չի։ Ուզումա ժիրիկա անի, ուզումա սասնա այդ անասունները սորսի ծրեր սասունի անունը չտակ ձրեր ես ձեր տիրոշ մայրիկը, մուշնու սասունին մեկը չկպնի ձեր անասուն տիրոշմերը։ Քյոսա անասուն լիբանանի գեղերից մնացած ետիմ շուն։ Ուզում եք հանեք ռուստերին, հանեք արա, բա որ հանում եք խեք ասում ու չի գալի փրկի։ Գնացեք թուրքի գիրք արա, գնան նստի Էրդողանի գիրկը։ Որ make sure որ շալվարն է հանած է, նստեք այդ սորսի ծրերով նստեք արա։ Կոկոլնել հորիզոնական, կեկելը, թող պարկի հորիզոնական էմինը խանեմի տակարով է ձեզ բրնել, արա գնացեք պարկեք ձեր մաման, խիպատի ռուսիկա կեզ պրգի, իր համար ռազմավարական ոչ ճիշտ ժամանակին,
Չի անելու այդ ինքը իր պատմությունները ուրիշ ձև է կառուցել։ Այդ սաղ այդ անասունությունները, որ պատմեք, ինքը Թուրքիա տեսարից են արեց, այդ նույն անասունությունները երկրորդ համաշխարհային արış պատմել են գերմանացիների տեսարից են արեց։ Հետո այնտեղ ռուս-թուրքական պատերազմներից առաջ Ռուսը Թուրքիա տեսարից են, մենք սիրուն նստած ենք, պուպուշ ոչի բան չենք անում, սաղ ճիշտ ենք անում, ինքը եկավ ի՞նչն է դուք ճիշտ անում։ Մի հատ անասուն եթիմի վաստակի, Սյունյաց ողջույնի վաստակի Դուք չեք կարում հրապարակի մեջտեղ նստեք դատ անեք։ Ու սաղդ Կովկասի տղա, ապե դու գիտես ես սով եմ եղել, ապեսի վապշեմ կուսակցության դեմ խաղ չկա, հեսա գնալ եմ սաղ ձեները մենք հավաքենք, ապե հից ու գումարից մեկ ձեները սաղ մերն անելու, պարլամենտում անես դվիժուխայ ալնելու, բան վապշի արես սրած սաղին մորանելու, դուք տենանք բա, ես խոնսելուց առաջ մետ գնացեք եթիմին հանեք ռադար է կարա։ Վազգետ Սարգսյան ես, ծակաչից կքաշեմ եմ կացով կհակցնել բենին պրծավ։ Ոչ մեկ ձերը չեր բրնի, չի կարելի ձեր բրնել։ Կարդում եմ, ասում եմ, ես լուրջ եմ ասում, նախկիների մի հատ մեղքը, որ սանդասուն հայվանների մաման է բանից չեն արել, արա։ Ամեն մեկ է չի կարելի սնիս խադիցիլնի ելնել։ Այ այդ առաքելությունը մեզ որ տրված է քրիստոնեական ճշմարտությունը առաջ տանելուց երկրի չպետք է ջնջվի, որ մենք կարողանանք այդ Կոնստանտինոպոլիս եւ այլ են մեծ կոնցեպտ է, չէ՞։ Ճշմարտությունը սրով պետք է պաշտպանես։ Սաղիներել եք, ի մեկը նստել են այստեղ։ Դարել է ծաղկե պսակ։ Ձեզ էլ ասում եք ես հանձնելու եմ Ադրբեջանին։ Նստել եք ինչին եք սպասում, այդ եթիմի թուլի հրապարակում չեք կարում, գյուլեք ռուսը ու պարսիկը կողմնորոշվի տենայի ում այդ գործ ունի, բրիտանացին ու ամերիկացին է կողմնորոշվեն ում այդ գործ ունեն, որտեվ այդպես բաներից տակն են անում, չէ, Լին Թրեյսի, տակը տես չէ անում եթիմի թուլա, է որ Լիբիայում հանեցին է ձեր դեսպանին այսպես փողոցները գցին, որտեվ դուք իրանց լիդերին այդ այնց սպանելով ու խնդալով, իրանք ասին դու խնդացել ես մեր երկրի վրա, մեր աշկի լույսը չի այդ Քադաֆին։ Թող եսի ինչ լներ, բայց ոչ թե քո Հիլարի Քլինտոնը նստի ինչ որ ԱԳՆ-ի բունկերում ու ղժը, նայեք ինչ կայֆ էր բան։ Եկա տեսա սպանեցի, էդում է սպանել ասին լիբիացի, կարա լիբիացիք են, որ իրան պատիվ արժանապատվություն, ու դուք ձեզ համարում եք անապատիվ բեդվիներից ավելի զարգացած, այս գարեչի քրիստոնյա ազգի, ինչ է, որ առաջի քրիստոնյա ազգի Ղազանչեցոց եկեղեցի գմբեթը հանել են, առաջի քրիստոնյա ազգին չանում, իջնում է քուչա, շուկայից եսի ինչ առնելու ճամփյունի ասում է դե Նիկոլ ինչ աներ, ոնց աներ չհանձներ, հա, ոնց աներ, նախկիններն ամենաղավոր լվաս նախկինների ոտերը ջունը խմես։ Ու երորդ ուշ թող գա, մի հատ ուրիշ ուշ թող, ով է գալու, ով պետք է գնա Էրդողանի հետ բանակցի։ Ասենք նայում ես Ռոբերտ Քոչարյանի դեմք, Սերժ Սարգսյանի դեմք, նստած Էրդողանի Ալիևի դեմք, տենում ես, չէ, ջոգում, հանգիստ կգնամ քնեմ, չեմ նա ինչ է խոսում, է։ Մենակ տենամ իրանք են նստած, ես գնամ քնեմ, ախպեր։ Բայց չեմ մտածի։ Մեկ է բայց խոսքի գա ինչ որ մի հատ, ասենք Նույն Թագուի Թովմասյանը ինչ է, ելում եք մտածում այդ որ ասում եք երրորդ ուժը, չգիտեմ, կա չէ, դերասաններ կա, կինոռեժիսոր կա, պրոդյուսեր կա, որից ես երրորդ ուժն եմ բան։ Հետո մի հատ ուրիշ անունը չեմ տա։ Ես երրորդ ուժն եմ։ Պատկերացրեք դրանց նստել, մենակ է դա, նախընտրական մենակ միակ բանը, տես դրեք նկարները, հա։ Էրդողան Ալիևեսյանից Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան կամ երկուսն իրար հետ, ես տենց եմ սիրում, որ իրանք իրար հետ տանդեմով աշխատում են։ Հետո այդ դեպքում մեր դեմ խաղ չկա։ Եվ կայֆ չտալի։ Anyway։ Ու պատկերացրեք այդ մյուս ռոժները։ Կինոռեժիսոր, չգիտեմ ինչ, Մգեր Արմենյան Էրդողանի հետ բանակցելուց։ Պատկերացնում եք։ Ծառուկյան Էրդողանի հետ բանակցելուց պատկերացնում եք։ Ужас, кошмар неимоверный, кошмар։ Ուր եք ելել ընկել, արա։ Ուր եք ելել ընկել մեյդա, ինձ տիրոջ մայրիկը։ Ու գերների մասին չեն խոսում, զոհած գերների մասին խոշտան գնեն մացե հատե հիմա։ Էլենա, Անահիտնին է, ինչ մի անունները տալի, ինչ։ Էրդողանը հելնում ասում է, հայկական ֆաշիզմը, աննախադեպ ֆաշիզմ է, նա ավելի կործանարար էր, քան երկրորդ համաշխարհայինի գերմանական ֆաշիզմը, չեք նայել, չեք կարդում ինչ են ասում ձեր մասին, այդ խիտ այնց ասում, էփումա չէ իր ժողովուրդ, ինչի պետք է էփի այդ անասուն եթիմներին, որ գանին մնացածն է վերցնեն, ասելա չէ Երևանել է իմը, ինչ ասել էր մենակ Արցախը տվեք վсё,
Սկզբում ասել էր մենակ 5 շրջան, հետո 7-ը, հետո դա դարավ 9-ը, հետո 9 դարավ գումարած Հադրութ, գումարած Շուշի, հետո դարավ գումարած Մեղրի, գումարած Սյունիք, գումարած Գեղարքունիք։ Ուտեց այդ սա աղբեկալելու է, գա Երևանի մոտ ասի ուֆ, լավ է, ելքա։ Գեղարքունիք զանգ, ուֆ, շմերիկա, լավ, տավուշն է բան, դե լավ։ Հա կոկոլիկ, ինչ է ասելու։ Ասելու է դե աղբեր ջան, ես Երևանը թոքեզ մնա։ Թե դե Ստեփանակերտում Արայք Հարությունյանը նստած ելնելու Թուրքի պատստիլ կա հորիզոնական ինքն ու բանը ծառայելուց կլնեն այդ Արթուր Թովմասյանը հորիզոնական ալնելու հա Թուրքի հարեմի թիվ 1 Եվնուխներն է կլնելու հորիզոնական պարկելու եք Թուրքի տակ դու կտե կոկոլն ու կեկելն էլ ու իժոնել հորիզոնական պարկելու են Թուրքի տակ Երևանում հիմա ձեր կամասուտրը չբավարարված կարիքների պատճառով սա աղազգը պետքա գնա ցեղասպանվի ձեր աննասուն եթիմներ ու ինձ ասեք ընդդիմությունը Ինչքանով ձեր մեջ պատվի արժանապատվության զգացողություն կա, որ այս հորիզոնական ուղղահայաց դիրքերով պարկելու քննարկումների մեջ խորացած եթիմ թուլեքին, ում համար գերիների հարցը вообще հարցել չի։ Մարդիկ մահացել են, խոշտանգվել մահացել են, հա։ Նախընտրական ինչ-որ փուլում կարող է այդ գերիներին այդ անասունը տա, միշտ չեմ կարծում թուրքի չի տալ այդպես բաներ։ Ես գիտեմ Կիպրոսի պատմություն, որ անցել է 30 քանի տարի, որովհետեւ մի ամբողջ ընտանիքի աճուններ Չփոխանցվեն, որ քրիստոնեական թաղում լինի։ Այդպես թուրք ես գիտեմ, ես ուրիշ թուրք չգիտեմ։ Դուք դրանց հետ գնում եք ընտրության, որ ինձ ինչ ապացուցեք, որ դուք լավն եք։ Ես ես կասեմ լավն եք, եթե անասունին հանենք, բոլորին կանգնեցնեք փաստի առջև։ Բոլորին։ Ու փոխեք արտաքին քաղաքական գիծը, ու ԱԱՑ-ից ու ՊՆ-ից ինչքան գործակալ կա Հանեք այսինքն սիրուն գնդակահարության հոդվածը բերեք ռազմական տրիբունալով գյուլոցի ու նկարներ այսպես ամեն գերու դիմաց ամեն զոհված զինվորի դիմաց որի գլխից հոբ համակարգը նավոճիկությամբ շպիոն անասունները անել են տվել սառնվազն երկու գործակալի գլուխ պետք է տենան գնդակահարություն պատտակ շանսատա կլնեն պատերազմական ժամանակվա օրենքներով Դրել եք ինձ բան եք խաղացնում, արա, այսօր որ չեմ նայում մամլոմիջոցները։ Ուսես կտրտում են, ասենք եթիմ անասունը հելնում, հաչում, վնգստում, ուսես դնում են կտոր, սենց ասեց, գրողը ջանդամիս ասեց։ Ինչ։ Կամ է Թագուի Թովմասյանը մնացած, ինչ եք մի ես իմ սարփի պսակ հագցնում, ինչ է ինքը, ժողովուրդ թերթը փակելու է, ՀԿ-ին կմիանա թե չի միանա, ամոթ ՀԿ-ին եթե միանա, աննորմալ եք դուք արա։ Ով որ 2 տարի բեր է հասցրել Արցախյան պատերազմի, մարդը իրենց փայ պատասխանատվությունը պետք է կրեն, որ մենք պետություն դառնանք, եթե չկրեն, ոչ մեկը պետություն չի դառնալու։ Բալբոմը կամ թուրքի վիլայեթ եք դառնալու, կամ էլ այդտեղ սավկեն, կոտորվեն Կեսյանյան, մինչև ռուսը իր ճիշտ ժամանակին հարմար։ Հելնի գնա պատերազմի, էլի առանց մեզ իրանք որոշեն, մենք ասենք մենք մազապուրց կոտորացի ենթարկված, տներից զրկված, խաչքարերը գրկած լացում ենք տերտերները գալի աղոթում են վերից բանսեն, մենք կտոր եղած բան, մենք բան, կգա մեծ տերությունները կնստեն մի հատ ուրիշ բանը, Լոզան 2, այսպես առանց հայերի ներկայության, կասեն դե լավ, խաղարկներն թոստե ապրեն հիմա։ Տավեք լավ։Ավ թողազանջեցոցի գմբեթը կառուցեն։ Խոսքի ասենք 7 տարի հետո որ սա արդեն ջնջխվել, մնջխվել, ծրվել, մրվել, հա? Ձեր կարծիքով դուք այդ սիրիացի արտագաղթած տեղահանված մահացած 6 միլիոնից ավելի կարևոր եք, հա? Ավելի աշկի լույս եք աշխարհի համար։ Իրաքցիներից ավելի մեծ աշկի լույս եք, որովհետև Բայդեն պապիկը ձեր առումով ասել է genocide։ Իրաքցիների առումով մի 4-5 օֆիցեր բռնի դատել է խոսքի։ Առանց կոնֆիդենցիալ բաներ դինջի համար են դատվում, չի հանրենացվել։ Որսած մարդիկ տուպը չեն ուզում ողջ մնան։ Տուպը չեն ուզում ողջ մնան։ Բայց ես մեռնեմ, բայց նախկիները չգան, մեր երեխեք ջան, հարց չկա։ Ու գիտեք ինչն է աբիդնին։ Որ թուրքական բրիտանական գործակալությունները ավելի չոտքի վիճակագրական տվյալների են տիրապետում հայկական հասարակական այսպես բաների մասին, հա, կարծիքների եւ մյուս տենդենսների մասին, քան ընդդիմությունը։ Ուստ այդը իրանք են որոշելու։ Իրանք են կոկոլին ասելու, այսինքն որ էս պարադը սարքեցիր, էս պատվաստանյութերը, բաները, սյանեյան, բան, չեք գնում, չեք սրսկվում, չեք էս լնում, չեք անում, դուք եք մեղավոր, ժողովուրդն է մեղավոր, հա, կհելնես կասես ոչինչ չի լինում, ընտրությունները կյանսել ենք անում, ախպեր ջան, չեղարկում եք էս սյանեյան, հա, Սյունիքը մուղամով բան տալիս ես,
Որտեղ ա եղել այդ Սամայլոտը։ Այդ փչե, որ մի Սամայլոտը փչացել է, մի հատ ուրիշն է եկել։ Գնացել է Թուրքիա ռադարներից անհետացել է, հետ է եկել։ Ու այդ ինֆորմացիան չի դրվում սենց։ Տվյալներով էլի։ Ինչն եք սպասում։ Գործարք կա, ինչ որ տենց ընդդիմադիր դաշտում էլ կան, տենց կուսակցություններ, որոնց համար արևմուտքը արևապաճկայով խոստացել ոնց որ քրդերի համար։ Մույնի նորմալն է, ու դուք գիտեք ում մասին է խոսքը։ Այդպիսի կարկառուն դեմքերը այս քաղաքում էլ են ապրում։ Այսինքն ձեզ քիչ էր, անցած դարում է տեղավ, ձեր այդ ապուշության պատճառով, ինչի հետևանքով Լոզանի ժամանակ մենք արդեն հաշիվ չէինք։ Հիմա էլ եք նույնը անելու։ Դուք կիսվում եք, իրանք էլ վրա են տալի, բա ինչ չպետք է վրա տան։ Ամբողջ ընդդիմությունը նստել դամ է պահում, քանի իրանք շարժվում են այս եթիմի օրակարգով, իրանք դամ են պահում։ Պետք է լինի հստակ գծված ռազմավարություն, այս անասուններին սաղին, այսինքն կտեսնենք։ Հենց մի օր Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան դուս եկան հայտարարություն արեցին, Ալիև էլ չի հաճալու, Էրդողանն էլ չի հաճալու։ Իրանք շատ հստակ գիտեն, որտե կարող խոսան ու ինչ պայմաններում, որտե չեն կարող չխոսան ու ինչ պայմաններում։ Այդ է պետք։ Ես ուրիշ բան, ուրիշ ելք ես չեմ տեսնում։ Ես ասում եմ, ես տեսնում եմ այս 2 ամսվա մեջ Էրդողանի մազից ոչ մի բան չի պակասելու, ինքը շատ ես տեսնում եմ իր այդ Բայդենի հետ նախաբանակցային փուլում, ինքը ինչպիսի խաղաքարտերով է խաղում, ինչպես է դրան ռեակցիա տալիս ՆԱՏՕ-ի եվրոպական գեներալիտետը, ինչպես է նախընտրական տվայտանքներով զբաղված Մերկելը Թուրքիային հետաքրքիր պասեր տալիս, որպեսզի կարողանա իր քաղաքական կուսակցության համար ոդի տեղ ապահովել գերմանական ընտրություններում։ Ո՞ս տեսնում եմ, որ Թուրքիայի գնահատականով սա լինելու է հրաշալի պատուհան այս 2 ամիսը, այդ Զանգեզուրով, բանով, տան սիրում։ Դե ինքն 2023-ին ընտրություններ ունի, սիրում նախապատրաստում է մարդը, սիրում փաթեթա նախապատրաստում, օրենքը սենց տրիումֆալ ձևով հաղթելու է, տրիումֆալ ձևով Լոզանի համաձայնագրի 100-ամյակը վերաբանակցելու է, Լոզանի համաձայնագիրը, տրիումֆալ ձևով ինքը իր ասած սիրում, իր երկրի համար, բերելու է ասած Սինիի վրա նվերներ բաժանի, Սինիի վրա հորիզոնական դիրքով պարկած եւ թուրքերին բավարարող Արայք Հարությունյան, Արթուր Թովմասյան, Կեկել, Կոկոլ, մնացած եթիմները, Գենշտաբ, նախկիններ նորերան, Օնիկ Գասպարյան, Արտակ Դավթյան, Վաղոն, Անդոնը, ամբողջ ազգային ժողովը իրանց ուսապարկերով, սա դրա վրա են ելնելու։ Սիրում պարկածս բերելու է ու տանց կերեք։ Այդ ալնելու։ Так что, այսիմ գնահատականն է, ես կրկնում եմ, թե ձեր ընտրություններից բան եմ հասկանում, օրս արև, չեմ հասկանում, չեմ ընդունում, ամենօրյա ԶԼՄ-ների այս հոսքը ես նայելու եմ, տեսնեմ ինֆորմացիոն պատոկների ինչ ուղղությամբ եք տանելու, ու երբ որ տեսնեմ, որ այդ եթիմի անտի-ռեյտինգը առաջին էջում պահելու համար, որպեսզի ձեր ռեյտինգը աճի, դուք պատրաստ եք զոհաբերել այսքան կարևոր զոհված գերիների խնդիր, գեոքաղաքական այս տեղաշարժերը, ես ասելու եմ, որ դուք սխալ գծի վրա եք։ Ես ասելու եմ, որ դուք սխալ գծի վրա եք։ Որտեվ ընդդիմությունը իրան պետք է ընդդիմության պես պահի, որպես իշխանությունն իրան իշխանության պես պահի։ Այսքան է այսօրվա լայվը, շատ մերսի։ Հուսամ վաղը արթնանանք մի քիչ ավելի լավ Հայաստանում։ Աբսուրդից են կոմ անցել, հասկանում եք, արդեն էլ ես չգիտեմ էլ ինչ էր կարա լինի։ Պրոգրեսիվորեն աճում է Թուրքիի ախորժակը, ես մենակ եմ տեսնում։ Спасибо вам большое, ես ձեզ բոլորիդ բարի սիրուն գիշեր եմ մաղթում, տաճիկներ եմ ուղարկում։